այդ որոշումները բոլորի համար են։ Ես իմացել եմ, որ նման որոշումներ կան կայացված, ես իմացել եմ իմ պարտավորությունների մասին, մշտապես ես իմ պարտավորությունները կատարել եմ, եւ այն ինչի մասին որ դուք խոսում եք, դրա բարձրաբանումները տրվել են, ավելորդ անգամ ես չեմ ուզենա դուք գիտեք, որ ես Չինաստան այցելության եմ եղել այդ ժամանակներում եւ չեմ ուզենա, որ մենք տեխնիկական դետալների մեջ մտնենք, ընդհանրապես կուզենամ ասել, որ որևէ քաղաքական խնդիր ես այդպես չեմ տեսնում, զուտ տեխնիկական խնդիրներ են, որոնց մասով գնահատական էլ եմ ասում։ Տրվել է եւ ես եւ նորից եմ ասում։ Տարբեր Փաշինյանի ես ճիշտ ասած իմ մոտ տպավորություն կա, որ հարցը տալիս եք, եթե չեք լսում։ Ես դե բավականին Ֆարաջանի հարցինի պատասխան մանրամասն նկարագրեցի, որ այդտեղ անձնական որոշումներ չեն ընդունում, կան կարգերի ոչ մի վիրավորական բան այդտեղ չկա, եւ նորից եմ ասում, այդտեղ որևէ վիրավորական բան չկա, ավելին ասեմ, մեր հասարակությունը, մեր կուսակցականները պետք է ուրախ լինեն եւ համոզված եմ, որ ուրախ են եւ հարգում են բոլոր այն որոշումները, այդ թվում նաեւ ես հարգում եմ բոլոր այն որոշումները, որոնք որ կայացված են եւ նորից եմ կրկնում, այդտեղ որևէ քաղաքական հարց չկա, որևէ մեկը որևէ մեկին ոչինչ չի արգելել, կա կարգին հետևում են, որևէ բան չկա, այսինքն անձնական, քաղաքական, այնտեղ մեկը գրել էր բանը Փաշինյանի սև ցուցակումը, նա սև ցուցակներ մենք չենք պահում։ Սև ցուցակներ պահում էին նրանք, ովքեր ձեզ հայտնի են, եւ այդ տիպի խոսակցությունների մեջ իհարկե ես չէի ցանկանում մտնել, ուղղակի այնքան աղում կա բարձրացել, որ հարկ համարեցի սրա մասին խոսել։ Հիմա նեղվածություն չկա։ Բացարձակ շրջան, ինչ նեղվածություն պետք է լինի։ Մեր ընդունած որոշումներն են, բոլորս հետևում ենք, ես խնդիր չեմ տեսնում որևէ։ Պարոն Չինաստանում է, բայց հիմա գումար փոխանցումը կարելի է նաև առանց երկու գործայրում է։ Հարգելի գործընկերներ, ես նայեք ասում եմ, խնդիրը որն է, հարգելի գործընկերներ, խնդիրը նրանում է, որ մենք կուսակցությունների ֆինանսավորման մասին օրենքները այնքան ենք փոխել եւ բարդացրել եւ լավ ենք արել, թափանցիկությունը այնքան ենք բարձրացրել, իդենտիֆիկացիայի մեթոդներ ենք մտցրել, որ ամեն մեկը փոխանցում կատարելի շատ հստակ հնարավոր լինի են տեղորոշել, ով է, որտեղից է եկամուտը ստացել, ինչպես է փոխանցել, դա նվիրատվություն է, անդամավճար է եւ այլն, այսինքն մենք մեծ հաշվով այդ գործընթացը բարդացրել ենք եւ նորից անձամբ ճիշտ ենք արել։ Հիմա ես չեմ ուզում տեխնիկական դետալների մեջ մտնել, եթե դուք ուզում եք ասեք, որ ես մեղավոր եմ, որ իմ փոխանցումը տեղ չի հասել, ես կընդունեմ այդ մեղքը, բայց ասենք իմաստունի մենք դրա մեջ ձեզ հետաքրքրում է, դա քաղաքական վերաբերմունք չի ենթադրում, հարգելին։ Հիմա Փաշինյանը որ չի թույլատրել մասնակցեք, արդյոք սա վերաբերմունք չէ ձեր հանդեպ։ Նորից եմ կրկնում, Փաշինյանը չի թույլատրող, չթույլատրող է։ Այսինքն ես երրորդ անգամ եմ այս հարցին պատասխանում։ Դուք լսում եք իմ պատասխանը։ Երկու անգամ դուք եք ինձ հարցը տվել, մի անգամ Փայլակն է տվել։ Ոնց չեմ պատասխանում, ասում ոչ ոքի չի արգելում կամ թույլ տալիս։ Կա կարգ, հասկանում եք։ Կարգի մեջ լինում է պատվիրակների ցանկ, ոչ չեմ եկել, իմ անունը պատվիրակության ցանկում, հարգելիներս չի եղել ախր ոչ, հարյուրավոր ուրիշ կուսակցականներ, լավ, հարգելիներս, եկեք, դռներ չի փակվել, Ժորժ ջան, կա պատվիրակների ցանկ։ Եվ կներեք, եթե դու գնացել եք չեն թողել, թե բաղապես չեք գնացել։ Ես չեմ գնացել, որովհետև իմ անունը պատվիրակների ցանկում չի եղել, ախր պատասխանեցի այդ հարցը։ Ուրիշ հարց կա, հարգելիներս։ Պարոն Գրիգորյանի սպանության դեպքին քննադատություններ կան, ասում են տեղի ունեցել մի քանի ամիս առաջ ևս սպանություն, բայց իշխանությունները համապատասխան քայլեր չէին ձեռնարկել, որպեսզի կանխեն այդ հերթական դեպքը, դուք արդյոք կտեսնում եք թերացում, թե ոչ։ Ես նախ ուզում եմ հարցի կոնտեքստը հասկանանք, դուք փորձում եք մի բանը մյուսի հետ կապել, ես համոզված չեմ, որ դրանք կապված են, հասկանում եք, եւ սա արդեն ինձ հասցեագրված հարց չի, ես ուզում եմ, չէ, նայեք, մեզ 100,000-ավոր մարդիկ են հիմա նայելու, էլի, ես ուզում եմ ասել, որ մեր ակնկալիքը այն է, որ ցանկացած հանցագործություն, մանավանդ այս տիպի հանցագործություն շատ արագ բացահայտվի եւ պատժվի։ Այսինքն մեր ակնկալիքը միշտ էլ դա է եղել, հիմա էլ է մնում դա եւ բոլոր հանձնարարականները դրա մասին են, բայց ինձ թույլ տվեք չմտնեմ։ Իհարկե պետք է լինի կանխարգելումը, բայց եկեք ես չմտնեմ իրավական հարցերի մեջ, որտեղ կարող է գործի քննությանը, նախաքննությանը, աշխատանքին վնաս տամ, խնդրում եմ, այդ